Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 21 Տուփի մեջ կան 4 կանաչ եւ 4 կարմիր մատիտներ։ Դատողություններից ո՞րն է ճշմարիտ։ Եթե առանց նայելու տուփից ցանենք 3 մատիտ, ապա դրանցից մեկը անպայման կլինի կարմիր։ Սխալ է։ Եթե առանց նայելու տուփից ցանենք 4 մատիտ, ապա դրանցից մեկը անպայման կլինի կարմիր։ Դարձյալ ճիշտ է։ Եթե առանց նայելու դուփից անենք 5 մատիտ, ապա դրանցից մեկն անպայման կլինի կարմիր։ Այո, ճիշտ է, քանի որ դուփում ընդամենը 4 կանաչ մատիտ կա։ Եթե առանց նայելու դուփից ցանենք 6 մատիտ, ապա դրանցից 2-ը անպայման կլինեն կարմիր։ Ճիշտ է։ Վարժություն 129. Կատարիր ցorgողությունները։ Եթե տրված թվից ցանենք որևէ այլ թիվ, Եվ արդյունքին գումարենք այդ նույն թիվը, ապա կստանանք տրված թիվը։ Օրինակներով համոզվիր, որ դա ճշմարիտ է։ 741-ից հանած 300 = 441, ապա գումարած դարձյալ 300 = 741։ 300-ից հանած 182 = 118։ 118-ին գումարած 182 = 300։ Վարժություն 130 Անան 23 տարով փոքր է Մայրիկից։ Մայրիկը 4 տարով փոքր է Հայրիկից։ Քանի տարեկան է Հայրիկը, եթե Անան 8 տարեկան է։ Մայրիկի տարիքը գտնելու համար պետք է Աննայի տարիքին գումարենք 23։ 8-ին գումարած 23 = 31։ Մայրիկն է 4 տարով փոքր է հայրիկից, հետեւաբար 31-ին կգումարենք 4 իմանալու համար հայրիկի ճարիքը։ Անին 24 տարով փոքր է հայրիկից։ Հայրիկը 3 տարով մեծ է մայրիկից։ Քանի տարեկան է մայրիկը, եթե անին 8 տարեկան է։ Նախ եկեք իմանանք հայրիկի ճարիքը։ Անին 24 տարով փոքր է հայրիկից եւ 8 տարեկան է, հետեւաբար 8-ին կգումարենք 24 եւ կստանանք հայրիկի ճարիքը։ Հայրիկը 32 տարեկան է, իսկ Մայրիկը նրանից 3 տարով փոքր է։ Հետևաբար 32-ից կհանենք 3 և կիմանանք, որ Մայրիկը 29 տարեկան է։ Վարժություն 131։ Համեմատիր։ Համեմատությունը կթողնեմ ձեզ։ Իհսում ենք, համեմատելիս նախ համեմատում ենք հարյուրյակները, ապա տասնյակները, ապա միավորները։ Իսկ եթե ունենք գործողություն, նախ կատարում ենք գործողությունները ապա նոր համեմատում մաժություն 132 լրացրու աղյուսակը մենք ունենք գումարելի գումարելի գումար առաջին սյունակում գումարելու ենք եւ գրենք պատասխանը գումար բաժնում երկրորդ սյունակում գումարից հանելու ենք հայտնի գումարելին երրորդ սյունակում դարձյալ գումարից հանելու ենք հայտնի գումարելին չորրորդ սյունակում գումարելու ենք եւ գրենք պատասխանը իսկ մյուս երկու սյունակներում գումարից հանելու ենք հայտնի գումարելին Բարժություն 133։ 7 թվին աջից կցագրի 0 թվանշանը եւ հաշվիր թե քանի անգամ մեծացավ այն։ Եթե 7-ի աջ կողմում գրենք 0, կստանանք 70 թիվը։ Իսկ եթե այն բաժանենք 7-ի, կստանանք 10, հետեւաբար այն մեծացավ 10 անգամ։ 8 թվին աջից կցագրի 0 թվանշանը եւ հաշվիր թե քանի միավորով մեծացավ այն։ Քանի որ չի նշում քանի անգամ, ապա այս դեպքում չենք կարող բաժանման գործողություն կատարել։ 8-ի կողքը կգրենք 0, կստանանք 80, եւ հետո 80-ից կհանենք 8, եւ կստանանք թե քանի միավորով մեծացավ այն։ 6 թվին ցախից կցագրիր 8 թվանշանը եւ հաշվիր թե քանի միավորով մեծացավ այն։ Եթե ցախից ենք գրում 8-ը, նշանակում է ունենք 86 թիվը։ 86-ից հանած 6 = 60, նշանակում է այն 60 միավորով մեծացավ։ Վարժություն 134։ Օգտվելով աղյուսակից կատարիր գործողությունները։ Ո՞չ չեմ կատարի ինքնուրույն կը կատարեք։ Կնայեք թե աղյուսակում ո՞ր նշանի worth-ilն է համապատասխանում, կտեղադրեք տվյալ նշանի փոխարեն և կկատարեք գործողությունները։